Երբ կոկորդս էր ցավում, անգինայի կամ ձենս քաշվել էր, շատ էի սենց խոսացել, պետք է ելնեի, ելույթ ունենայի, կամ վիդեո նկարեի, շփվեի մարդկանց հետ, կապ չունի։ Բժիշկս ինձի առաջարկեց տրախիսան։ Ուրեմն ինչ է տրախիսանը իրանից։ Նայեք, ինքը սենց տաբլետկա է, բացում ես, հեսա սենց ցույց տամ։ Հիմա էլ ես կոկորդս ցավում, կակրս ու դնում ես բերանդ։ Ինքը պրիատնի համ ունի։ Չես կուլ տալի, չես խմում իրան, կոնֆետի նման ոնց որ ուտես, էլի, սենց է դուրս գալի։ Իհարկե, այս կյանքում ինչ որ օգտագործում ես դեղերին ա վերաբերված, պիտի լինի պարտադիր բժշկի ցուցում։ Տրախիսանը լավագույն մեթոդներից մեկն է, որը իմ բժիշկը ինձ ցուցել է ու օգնեց ցանկացած իրավիճակում, կոկորդի ցավ, անգինայոտ վիճակ, երբ որ շատ վատ ծանր էի, օրը մի քանի հատիկ էի դնում, շատ մատչելի, հարմար ու, ոնց ասեմ, առաջնային դասի դեղորայք է, որը որ ոնց որ շտապ օգնություն, արագ կարողանում է օգտակար լինել եւ վերացնել ցավերը։ Տենց իմ էլ համն էս պրիատնի ա, սա ոնց որ կոնֆետ ուտեմ։ Это то, что доктор прописал։ Տրախիսան, կոկորդի ցավերը իսպառ վերացնող լավագույն մեթոդը։